Tam Marmara xosun. Ha, asa. Normal hasel ist doch. Hör ja, sagt er wagut stannam. Ne lava. Tam inchkan el yes u aghberet vat haraberutyunneri mech enk. Vets meka et tag en rafa. Aha vor azdel averes. Uzume im anay vonts egha vota. Hro. Ռաֆն ու Գրիգը հարազատ եղբայրներ են, բայց Ռաֆը մեր տանը չի ապրում։ Ես հիմա չգիտեմ ինքը ոնց է։ Պարզ է։ Դե ամեն դեպքում ես իր հետ կապված խնդիր չունեմ։ Նա չստացվի, որ իմ համար մեկ է։ Թամ, տխուր ես, թե ինձ է թվում։ Ձնդ մի տեսակը։ Ալը Թամար Ինչ որ բան է եղել Կարող է իմ հետ կապված Մենակ չասես որ քո ասածն է եղել Կարող է տանելի խոսացել են քո վրա Համար ինչ է անջատեցիր։ Ինչ են ասել ես թեման են քննարկել։ Հա, բայց… Համար ով է քեզ բան ասել։ Պապա թե աղբերդ։ Հրո, հիմա արդեն ամեն ինչ նորմալ է։ Համար, կամ հենց հիմա ասում ես ինչ ա եղել, այդ ոնց են քեզ նեղացրել, որ սենց լացում ես, կամ ես հենց հիմա գալիս եմ։ Ասում եմ լուրջ բան չկա, կներես ուղղակի լացեցի։ Ես գալիս եմ։ Հրո։ Հրո։ Ասում է իր այսօր տանն ես լինելու։ Գործի հետ կապված զանգեցին, պիտի գնամ։
Ուշես գալու։ Չգիտեմ, մամ, ընթացքում կզանգեմ, լավ։ Հրո լարված ես, թե ինձ աթվում։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է, կգանք խոսենք։ Ես ինչ արեցի ես, ինչ արեցի։ Տոմ։ Մտածեցի միասին թեյ ենք։ Էլի լացել ես։ Ում հետ էիր խոսում, հիմա ինչ ա եղել։ Ոչ մեկի։ Ով էր զանգել։ Մամ։ Ուշադիր լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Դու պիտի սթափ գիտակցես, որ ես քո պահվածքը ազդումատան բոլոր անդամների վրա։ Ես քեզ արդեն պարզ տեքստով ասում եմ, որ քո հոր առողջական վիճակը վատ է, ու դու պիտի հասկանաս, որ քեզանից է կախված իր առողջական վիճակը։ Հավաքի քեզ մի հատ։ Ասա, Թամարիկ։ Հրո, որտեղ ես։ Կխոսանք հետո, լավ։ Հրո, խնդրում եմ, չանջատես։ Ես քեզ կզանգեմ։ Հրո, սպասի, ես չեմ ուզում, որ դու մեր տուն գաս։ Ես էլ չեմ ուզում, որ իմ պատճառով անդադ կռվենք քո հետ։ Այս ամեն ինչին վերջ ա պետք տալ։ Հրո, քո պատճառով չի, խնդիրը դու ես։ Դու հիմա փորձում ես ինձ համոզել, որովհետև վախենում ես ոչ։ Քեզ համար եմ վախենում։ Իմ համար պետք չի բախենալ։ Ես պատասխանատու եմ ցանկացած իմ քայլի համար։ Հրո, ախր հասկացի, եթե դու գաս, իմ համար ավելի լավ չի լինի։ Խնդրում եմ քեզ, եթե դու անհանգստանում ես իմ համար, եթե իմ համար ես մտածում, եթե չես ուզում, որ ինձ նեղացնեն, մի արի, խնդրում եմ քեզ, հրո, մի արի։ Ալո, հրո, լսում ես ինձ։ Լավ, ոնց կուզես, Թամարիկ։ Ես քո համար եի գալիս։ Եթե պետք է ես գամ ու դու ավելի վատ վիճակում հայտնվես, իմաց չունի իմ գալը։ Բայց խոստացի ինձ, որ էլ չես լացելու։ Որ գոնե որոշչապով հանգիստ լինեմ։ Խոստանում եմ։ Բայց հետո ինձ անպայման կասես, կբացատրես, ինչ են իմ պատճառով քեզ նեղացնում։ Լավ։ Թամ։ Ասա։ Կզանգես, որ իմանամ լավ ես, լավ։ Մակար, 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 մի բան ասա, Մակար, Մակար, Thank you.
Պապ! Պապ, հենց հիմա շտապօգտություն եմ կանչում։ Չէ, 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 Տոմա, ոչ մի տեղ ես զանգի։ Ես արդեն լավ եմ։ Ինչա կատարվում ստեղ, հա? Մակար, վատ ես դու, հա? Չէ, մամ ջան, ոչ մի բան, ոչ մի բան, գնացեք պարկեք։ Մակար, վատ ես, հա? Չէ, չէ, մամ ջան, չէ, մի պահ գլուխս պտտվեց, ոչինչ, հիմա Մարոն վերևից տեղեկի չասնիկը խմեմ կանցնի, բան չկա։ Մակար, ինչ է նշանակում, մի պահ գլուխս պտտվեց, ինչ դեղ, հա? Մակար, դու հիմել ես վատ, դու գույնը չես տեսել, մի հատ ինձ նայի, հա? Մակար, նայի ձերքերը տելա թողնում, լսի սա նոպայի է նման։ Պապա, արի հիվանդանոց գնանք։ Վերջ տվեք, հա? Մի հավաքվեք հիմա գլխիս, դուք գիտեք, որ ես դրանից ավելի վատ եմ զգում, քանի անգամ եմ խնդրել, մի արեք դրանց։ Հիմա Մարոն վերևից դեղեկի չացնի, ասեցի, կխմեմ կանցնի, բան չկա, ոչ մի լուրջ բան չկա։ Չէ, պապա, սա ուղակի գլխացավ չի, ախր բիժիշկը քեզ ասեց, որ եթե քեզ հետևողական չլինես… Թոմա, ես լավ եմ, մի շարունակեք։ Ինչ բժիշկ, ինչ եք խոսում, հա? Ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ ու ինձանից թաքցնում եք, հա? Տատի երեկ պապան հետազոտվել է ու բժիշկը ասեց, որ հոգնածության պատճառով, եթե պապան հետևողական չլինի, հնարավոր է խնդիրներ ունենա հետագայում։ Չէ, դուք ինձ խաբում եք, ինչ որ բան կա դուք ինձ չեք ասում։ Մամ ջան, ես քեզ խնդրում եմ, մենակ չսկսես, հա, նորից, ինչքան լուրջ հիվանդություն կա ինձ ես վերագրում։ Մարո, ինչի դեղը չի բերում, է, Մարո… Պապա, ամեն դեպքում արի հիվանդանոց գնանք, էլի… Մամ… Մամա… Չի քննարկվում, ոչ մի տեղ չես զանգում, ոչ մի տեղ չենք գնում, ոչ մեկը չի գալիս, ավելովա Գրիգին գտեք, հիմա դա ամենակարևորն է… Ոնց… Գրիգը տունը չի… Բա ո՞ր է… Մակար… Կարող ա դու դրա համար ես վատացել, հա, Գրիգը, ուր ա Գրիգը, Եկել է պատասխան տալու ժամանակը լակոտ։ Ասա… Գրիգ, ուր ես? Ինչ կարևոր է, իմ համար ես անհանգստանում թե՞ լակոտի… Այսինքն… Այսինքն դու լավ գիտես ես ուր պետք ալինեմ… Գրիգ, տուն արի, պապա շատ վատ է, խնդրում եմ քեզ, հենց հիմա տուն արի… Չես խաբում? Չէ, ոնց կարող ա խաբեմ, ինչ ես խոսում…
ո՞նց եմ ես իմ անունից անձնելու։ Ստեղ իմ գծածից ոչ մի բան չի մնացել։ Զանգի, որովհետև հիմա քո միակ պաշտպանությունը Ռաֆի կողքին լինելն է։ Ալո։ Քնած ես, չէ՞։ Չէ։ Ո՞նց ես։ Բայց չեմ հասկանում, ինչ ես նույն բանը ասել հիմա էլ Գրիգին։ Ռաֆ, այդ կարևոր չի, զանգել եմ տեսնեմ ո՞նց ես, ոտքդ ո՞նց է։ Ոչինչ։ Ցավում ա։ Շատ քիչ, բայց բան չկա կանցնում։ Եթե մի բան պետք լինի, ինձ անպայման ասա, կամ եթե ուզում ես, վաղը կգա։ Եթե ուզում ես, արի։ Ոչ մի բան պետք չի, բայց չեմ ուզում էլի նորից պատմություն դառնա։ Ու մի շարունակի գրկնել, որ ինձ գցել են մեքենայի տակ։ Կլինի։ Լավ, բարի գիշեր, վաղը կխոսենք։ Մարի, ալո։ Տարօրինակ աղջիկ ես, Մարի, ու ես շատ տարօրինակ պատմություն արել։ Հա, Տոմա, ո՞նց ա հիմա։ Արդեն լավ ա։ Հաստատ լավ ա։ Հա, Գրիգ, բայց խնդրում եմ քեզ, տանը մնա էլի, որովհետև մաման ասաց, որ պապան քեզ փնտրելու համար ա վեր կացել։ Հասկացա։ Ինձ կբացատրեք, ի՞նչ ա ստեղ կատարվում, հա։ Կարող ա որևէ մեկը ինձ ասի։ Տոմա, նստի, նստի խոսենք, նստի ինձ մի հատ պատմի ու ասա, ինչ ա կատարվում Մակարի հետ ու ինչ եք տարել հիվանդանոց։ Ո՞նց ես, դասի ես։ Չէ, չեմ գնացել։ Ինչի՞, ոտը ցավում է էլի, լավ չես, Ռաֆ։ Գրիգ, լավ է, մի քիչ ցավում է, դուրս չեմ եկել, բայց ամեն ինչ նորմալ է էլի, ես արդեն ինձ վատ եմ զգում, հերիք ա, ոնց որ կյանքում առաջի անգամ ա ոտը ցավում կամ ինչ որ մի բան ա եղել, անցած լինի։ Հասկանում եմ, ինչ ես ասում։ Չես հասկանում, Գրիգ։ Եթե քեզ թվում ա, որ դու ամբողջ կյանքում իմ կողքը չես եղել, դու հիմա ինձ կարաս հասկանաս, ուրեմն սխալվում ես, դու ինչ չես հասկանում։ Գրիգ, ես ոչ մեկի չեմ պահանջում։ Ու ոչ մեկից ոչ մի բան չեմ պահանջում,
բանա եղել, անցել գնացել է, էլի եկեք փակենք այս թեման։ Հերիքա։ Պիտի գա, ոչինչ, մենք կդիմավորենք, կամ Տոման կդիմավորի։ Քեզ թվում է, որ տեսնեմ, թե Տոման ոնց է հանում ինձ սիրալի շփվում Արգոյի հետ, ես ինձ դրանից լավ եմ զգալում։ Դու չես պատկերացնում, թե ինչ է կատարվում ինձ հետ երբ։ Պատկերացնում եմ, թե Տոմայի ուշքը միտքը որտեղ է։ Ու դա հիվանդության հետ կապ չունի, ընդհանրապես։ Ես չեմ կարողանում այդ աղջիկի հետ կոպիտ չխոսել։ Չի ստացվում ոչ մի կերպ։ Մակար, բայց գուցե իսկապես պատահական են հանդիպել, կամ էլ թե չէ Տոման փորձել է պարզի Ռաֆի պատմությունը։ Ա ինչ ես տենց վստահ։ Դե վստահ եմ ու վստահ եմ։ Հետո ես նաև վստահ եմ, որ Տոման հանուն քեզ չի Արգոյի հետ ջերմ շփվում։ Ես վերջերս ինքս սկսել եմ լեզու գտնել։ Շատ կուզեի ես էլ քեզ պես մտածեի։ Գոնե հանգիստ կլինեի։ Ու չես պատկերացնում, ինչ է կատարվում ինձ հետ, երբ պատկերացնում եմ, որ Տոմայի ուշքն ու միտքը այդ լակոտն է։ Քիչ չեմ անում, խելագրվեմ, մարո։ Չես պատկերացնում, ինչ է կատարվում ինձ հետ։ Բացա դուրը։ Ասում ես լավ ես, հա։ Այնքան լավ ես, որ չես կարողանում վեր կենաս տանը դուրը բացես։ Վեր կաց գնում ենք բժշկի։ Պետք չի նորմալ է։ Ես չեմ հասկանում քեզ, Ռաֆա։ Ասացի լավ եմ։ Դե որ լավ ես, ուրեմն վեր կաց ոտքդ նայեմ։ Գրիգ, ասում եմ լավ եմ։ Ես չեմ հասկանում, դու դրան ես պաշտպանում։ Գրիգ, ես հետ քո ասած դրանին չեմ ճանաչում, որ մի հատ էլ պաշտպանեմ։ Բայց ոտքը ցամաք, չէ՞։ Գրիգ, ուզում ես 100 անգամ ասա, ուզում ես 1000 անգամ ասա, մեկը դրանից ոչ մի բան չի փոխվել, ու ես ասում եմ, ին ոտը լավ է։ Ու բժշկի կարիք չկա։ Ու ես այդ տղուտ եմ, ինչ-որ բան չունեմ, արի փակենք էլի ես թեման։ Գնալուս դուրը կփակես։ Երազանքները, իմ կյանքը, իմ հավատը, իմ սերն ու ապրելու տանչը ես կորցրել եմ ինչ-որ մի տեղ, թողել եմ լճում, գյուղի փողոցների, փոշոտ քարերի ու մեր հին տան խոնավ ու սառը պատերի արանքում, թողել եմ հույսով, որ մի օր հետ կգամ ու կհասցնեմ ապրել այն օրերը, որ չեմ ապրել, կգրկեմ մորս, կասեմ սիրում եմ, կասեմ այնքան ինչքան, որ չեմ հասցրել ասել, կասեմ այն անցած տարիների ամեն օրվա համար, կանցնեմ գյուղի մեր փողոցով,
Մտքումս կիսատ թողած խաղերը կշարունակեմ խաղալ ու վերջապես կկշտանամ մանկությունիցս, որը կիսատ եմ թողել։ Կապրեմ են կյանքով, որով պիտի ապրեի։ Գյուղական, պարզ անմեղ մի կյանք, որտեղ հանելուկներ չկան, որտեղ ճակատագիրը գրվում է ծնված օրից, ու ոչ ոք դեմ գնել չի համարձակվում նրան։ Մի համեստ կյանք, որին ավելի հեշտ է հարմարվել, քան մի կյանք, որտեղ անընդհատ աստիճաններ են ու դու ստիպված ես անընդհատ վերև բարձրանել։ Չստացվեց։ Ուշացա։ Միամտություն է հուսահատության պահերին կարծել, որ հնարավոր է հետ գնալ տուն ու քեզ գտնել սենյակում, որտեղ իրերը արդեն ուրիշ դասավորվածություն ունեն։ Միամտություն է մտածել, որ կարող ես տարիներով բացակայել, բայց հետո անգիր հիշել, թե որ դարակում ինչ է դրված։ Հա, մարդիկ կարող են անվերադարձ ուշանել, կորցնել ու մոռանալ։ Ու ամենաահավորը, որ անվերադարձ կորցնում մոռանում են այն ամենը, ինչը որ ամենաթանկն է։ Այն Սևանը, որը էլ չկա։ Սևանն էլ է ուրիշ։ Փողոցները, քարերն ու մեր տան խոնավ պատերը մոռացել են իմ մասին։ Ես անընդհատ փորձում եմ հետ գնալ, բայց հետ գնալու տեղ այլևս չկա։ Կյանքը շարունակվում է, բայց ես ինչ-որ մի տեղ մնացել եմ կանգնած, ինչ-որ մի բաժանարար գծի վրա, անցյալն ու ներկան իրարից անջատող հենց այն հատվածում, որտեղ կորուստները ամենաշատն են լինում ու վախենում եմ առաջ գնել։ Ես ոնց եմ ապրում այսքան աներազանք, ես ոնց եմ ապրում առանց ինձ, ինչի չի ստացվում ոնց որ բոլորի մոտ է։ Ապրել ու թույլ տալ հոսանքին, որ քեզ տանի են ուղղությամբ, որտեղ խնդիրներ չկան, որտեղ միակ խնդիրը հարմարվելն է։ Ինչի համար է այս տառապանքը, եթե երազանքներ չի կարելի ունենալ։ Ինչի համար է սերը, եթե արգելված է սիրել նրան ու ուզում է սիրել։ Անգամ էդ են ուզում իմ փոխարեն որոշել, անգամ էդ։ Դուրս կգամ ամեն մի քիչ էլ կայլեմ։ Ես էլ դուրս եմ եկել, մտածեցի կարող եմ առանց զանգելու դուրս գաս։ Չէ, կզանգեմ։ Իսկ դու արդեն լավ ես, որ դուրս ես եկել։ Ես լավ եմ, դե կզանգես, դրսում կհանդիպենք։ Անպայման։ Բասում ես չես գա։ Արդեն լավ եմ, ոնց տեսնում ես։ Եկել ես, որ չբացակայես, թե եկել ես, որ զանգես Մարիին ու ասես հանդիպեք։ Դու սենց կանգնի տես, ես ինչ եմ խոսում, որ սկսես էլի քո այդ անհամ հումորները։ Ես հումոր չէ։ Արի ներս գնանք, հա։ Տանեմ ջութակդ։ Կներես օպեր։ Կներես, որ ես անգամ չեմ կարողանալու խոստումս պահեմ։